Բարի լույս բարեկամներ, ամերիկյան պատմության ազգային թանգարանում բացվել է մոռացված աշխատողներ խորագրով մի հետաքրքիր ցուցահանդես, նվիրված անդրմայր ցամաքային երկաթուղու կառուցման 150-ամյակին։ Այս մասին է պատմում մեր այսօրվա տեսանյութը։ Ամերիկայի Արևելքը և Արևմուտքը կապող անդրմարտ ցամաքային երկաթուղին բացվել է 1869 թվականին։ Այն ոչ միայն 6-ամսյա ճամփորդությունը կրճատել է հասցնելով մեկ շաբաթի, այլև նպաստել է ժողովրդի միավորմանը։ Երկաթուղու բացումը ԱՄՆ-ի պատմության առանցքային էջերից է, որը պատմում է տնտեսական հնարավորությունների ներգաղթի ենթակառուցվածքի կառուցման մասին։ Ամերիկյան պատմության ազգային թանգարանում բացված ցուցահանդեսը նվիրված է երկաթուղու 150-ամյակին և նրանց, ովքեր օգնել են կառուցել այն, հիմնականում չինացի ներգաղթյալներին։ Նրանք իրենց հետ են բերել նոր մշակույթ, ավանդույթներ, նպաստելով Ամերիկայի ներկա մեծ բազմազանության ձևավորմանը։ Ցուցահանդեսը ստացել է մոռացված աշխատողներ, չինացի ներգաղթյալները և անդրմայր ցամաքային երկաթուղու կառուցումը խորագիրը։ Երկաթուղու արևմտյան հատվածում աշխատուժի 90%-ը չինացի բանվորներ էին, նրանք բախվում էին լուրջ խոչընդոտների, նրանց գնահատում էին իրենց ծանր աշխատանքի համար, սակայն մյուս կողմից չինացիներին վախով էին նայում, քանի որ նրանք արտակնապես տարբերվում էին տեղի բնակիչներից։ Շինարարությունը սկսվել է Սակրամենտոյում, որտեղ այն ժամանակ աշխատուժի խիստ պակաս կար։ Այդ նպատակով Չինաստանից բերվել էր ավելի քան 10,000 աշխատող, որոնք դաժանակիր աշխատանքը կատարում էին ընդամենը $1-2 օրավարձով։ Երկաթուղին շատ արագ էին կառուցում օրական մոտ 8 կիլոմետր, աշխատելով միայն սովորական բահերով և 5 կիլոգրամանոց քլոնգներով։ Չենգսին Վանգի նախապապը եկել է Ամերիկա գումար վաստակելու, երբ ընդամենը 14 տարեկան էր։ Նա աշխատում էր քրիստոնյա մի ընտանիքում, տնային ընդհանուր գործեր էր կատարում, վաստակելով շաբաթական $1.50. Տանտիրուհին նրան տարրական անգլերեն էր սովորեցրել, և որոշ ժամանակ անց նա իր սովորածը ուսուցանում էր չինացի բանվորներին, պարզապես հայրենակիցներին օգնելու նպատակով։ Ցուցահանդեսի բացմանը ներկա էին նաև կոնգրեսի ներկայացուցիչներ։ Ջուդի Չուն չինական ծագումով ամերիկացի առաջին կոնգրեսական էր և ասիական խաղաղօվկիանոսյան խմբի նախագահը։ Այսօր շատ կարևոր օր է, քանի որ Սմիթսոնյան ինստիտուտը առաջին անգամ արժանին է հատուցում չինացի աշխատավորներին, որոնք կառուցել են անդրմայր ցամաքային երկաթուղին։ Արևելյան և արևմտյան ափերից միմյանց հանդիման կառուցվող երկաթգծերը միացել են 1869 թվականի մայիսի 10-ին Յուտանահանգում։ Դարակազմի կիրադարձությունը նշելու համար պատմական երկաթուղու կառուցումը պաշտոնապես ավարտվեց հատուկ պատրաստված ոսկե սեպի խրելու արարողությամբ։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Բարեկամներ, այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, շարունակեք հետևել մեր հաղորդումներին նաև Ամերիկայի ձայնի կայքէջում և Facebook-ի էջում։ Ամենայն բարիք ձեզ, ցտեսություն։